Այս վերջերս դուք ձեր մեջ մի նոր տաղանդ էիք բացահայտել, տարբեր ուտեստներ պատրաստելու ու ցույց էիք տալիս մեզ սթորիների տարբերակով, հա։ Ես ատում եմ ձմեռը։ Վախենում եմ ինքնաթիռներից ու ատում եմ սոցցանցերը։ Այդ ցանցի գաղափարը Չարենցը անգամ դեռևս տալիս է, որ մենք մի օր կառավարվելու ենք այդ ցանցի միջոցով։ Ես դրա համար չի որ ատում եմ այդ սոցցանցերը, որովհետև ինքը բոլորիս կյանքը փչացրելու աղավաղել է։ Ես ատում եմ ձմեռը։ Վախենում եմ ինքնաթիռներից ու ատում եմ սոցցանցերը։ Առաջինը ես էլ, այն երկուսը չէ։ Դες ձմեռվա ընթացքում ես սենց ավանդույթ դարձած մեր ես անիմաստ խոսակցությունները ոնց որ անին ասում չէինք նկարում, բայց բանա։ Բայց որոշեցինք որ քանի որ գարուն է։ Որոշեցինք հատկապես որ նոր սարքավորումներ ունենք, բայց այդ երեխեքի համար է, որ իրանք ձայնագրում բան սովորեն, բայց մենք էլ առիթից օգտվենք, ու չնայած մենք այն մեր նախորդ հանդիպումների այս խոսազրույցների ժամանակ խոսել ենք ինչ որ ահապանցիկ անդրադարձել ենք սոցցանցերին, արի այդ մասին մի քիչ խոսենք ու չգիտեմ այստեղ էս բան այն խոսակցությունն է, որտեղ իմ ու քու կարծիքները հաստատ տարբերվեն հատկապես սերունդների պատերազմի արդյունքում։ ChatGPT-ն ձեր մասին ասում է, որ դուք մեդիայով ակտիվորեն զբաղվող մարդ եք։ Սուտ է ասում ChatGPT։ Այսօր ենք հարցրել, ասեց տենց, բայց ես եմ մտածում, որ նենց չի դուք սոցցանցերում ակտիվ չեք։ Առաջ էի ակտիվ։ Վա, նկատի ունեմ շփման համար ակտիվ եք, բայց գրելու համար չէ։ Որն է չսիրելու պատճառը։ Լավ, հերթո։ Նախ ես խորին համոզում ունեմ, որ հիշում ես ժամանակին կար համադասարանցիներ одноклассники, տենց ինչ որ երևի թե առաջի սոնցածն է եղել, որ ծանոթացել են ու լուրջ տենց ասում էին, որ դրանք ստեղծվել են Ռուսաստանի հատուկ ծառայությունների կողմից մարդկանց բանանելու համար, ինչ որ ձևով հետևելու գործունեությունը։ Այս վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգների ընտրություններից հետո Meta-ի հիմա Facebook-ի տերը հայտարարեց, որ նախորդ ղեկավարները ճնշում էին իրան ու ցենզուրային սահմանում եւ այլն։ Բայց ես դրա համար չի որ ատում եմ այդ սոցցանցերը, որովհետեւ ինքը բոլորիս կյանքը փչացրելու աղավաղել է։ Ու անգամ եթե դու ինչ որտեղ, չգիտեմ, կարծում ես նենց չի որ չեմ օգտվում։ Եթե աշխատանքի բերումով ինձ պետք չլներ այդ գործիքը, միայն որպես գործիք եմ նորմալ ընդունում։ Այդ գործիքը պետք չլներ, ես բոլոր սոցցանցերի շատ տեղեր չկան, բայց կջնջեի ու դուրս կգայի մի քիչ, բայց իմ ջնջելով բան չէր փոխվի։ Հա, բայց բոլոր տենց բաների մեջ համ դրական, համ բացասական կողմեր կան, չէ։ Ես չգիտեմ դրականը որն է։ Դրականը նույն այդ տեղեկատվությունը շատ ավելի հասանելի է մարդկանց համար, այսինքն վայրկյանների ընթացքում կարող ես գտնել քո ուզած ինչ-որ տեղեկությունը։ Այդ սոցցանցի հետ կապ չունի, դու այդ բանով համացանցում բդրի կգտնես։ Հա, բայց նաև մարդկանց սոցցանցերի ես Facebook, չգիտեմ, Instagram էլ չեմ ասում, են սարսափելի TikTok ու բաների մասին է խոսքը։ Բայց տեսեք, ցանցերը տարածում են լիքը ժամանակ տեսանյութեր եւ այլն, որոնք մենք չենք գտնի ուղակի համացանցում, այսինքն ինչ պիտի փնտրեինք, որ գտնեինք շատ հաճախ, այդ ցանցերն են տարածում լիքը բաներ, որոնցից մենք օգտվում ենք, նայում ենք։ Դե իհարկե ցանցերը ժամանցի մասել են, ինչ որտեղ ուղղակի այդ ժամանցը շատերի մոտ տևում է օրվա տենց մեծ մասն է էլի լինում, այդ արդեն վատ է դառնում։ Ես կարծում եմ սոցցանցերը հիմնականում մարդկանց ուղեղները մանիպուլյացիայի համար է, բացասական ազդեցություն, անգամ ընտանիքներ են քայքայում եւ այլն։ Հիմա ցած մի բան օրինակ բերեմ էլի։ Վերջի անգամ երբ եք ընտանիքի անդամներով նստել
հեռուստատեսությամբ կամ մի հատ ֆիլմ դիտել։ Ճիշտ ասած մենք վաղուց չենք միացնում հեռուստատեսը չենք միացնում շատ վաղուց, բայց մի այս ֆիլմերից վերջինը որ դուրս էր եկել հայկական, տենց ընտանիքով են գնացել կինոթատրոն եք գնացել։ Ես ասում եմ ժամանակին, երբ որ ասենք մարդիկ ընտանիքներ կար ինչ-որ ֆիլմ, որը սիրելի էր եւ այլն, բոլորը սպասում էին, գալիս նստում նայում էին։ Հիմա մտի ցանկացած ընտանիք միտեղ կտեսնես ընտանիքի տղամարդու։ Ընտանիքով մեկ։ Ֆուտբոլը հələ մի քիչ բացառություն է մնացել, երևի Հենրիկ Մխիթարյանի խաղերը։ Ես գոնե մենակ իր խաղերն եմ նայում, մեկ էլ Անգլիայի առաջնություն։ Բայց մի հատ մտի ցանկացած ընտանիք կտեսնես հայրը այնտեղ միտեղ է հեռախոսի մեջ, մայրը կուխտայում համ բանա տանկին է, ինչ որ գուցե ճաշ է պատրաստում կամ չէ, բայց էլի մեջն է, ամեն երեխեքը միացրած ինչ որ դաժե չգիտեմ Instagram-ի այդ կարճ ապուշ ռիլսերը նայելով կամ եւ այլն ավելին ասենք իմ 78 տարեկան հայրը, որ 2 ինստիտուտ ավարտել, մեկ-մեկին զանգում ասում է լսի, սենց բան եմ լսել, սենց բան կա, ճիշտ է, մի աբսուրդ բան ասում եմ ով է ասեք ես, ասում եմ Facebook-ում էր գրած, ասում եմ ով էր գրել դա, դե չգիտեմ, մի հատ հասկանում ես։ Հա իմ մաման էլ ասում, որտեվ իրանք էջերի են հետևում, որոնք fake էջեր են տենց բացված ու այդ փող աշխատելու միջոց է, ինչ որ սենց վերնագիր գրել ցնցող ու տակը ոչ մի բան կամ իրականության չհամապատասխանող նյութ, բայց մենք դրա մասին չենք, չէ՞ խոսում։ Այդ սոցցանցերի բացասական կողմն է։ Դրական կողմը ո՞րն է, ինչ ինֆորմացիայի հասանելիություն։ Դու ինֆորմացիան լավ ախմախ սենց ասեմ, գնա գոնե եթե չես ուզում գիրք կարդաս այդ ինֆորմացիան ստանալու համար, գնա այն ախմախ բանը Վիկիպեդիան բացի ինֆորմացիա ստացի։ Պարտադիր է որ Facebook-ով կամ դու բանում ես, հա, դու օգտագործում ես սոցցանցերը։ Վիկիպեդիան այնպես չի որ լավ աղբյուր է տեղեկատվության համար։ Դրա համար եմ ասում ախմախ, բայց դե ամեն դեպքում ես սոցցանցերը տեղեկատվության համար ես ինքս առանձնապես չեմ օգտագործում։ Բայց կան չէ՞ մարդիկ, որոնք լինում են, ես հիմնականում վիդեոներ նայում եմ, մարդիկ կան, որոնք տենց մոտիվացիայի աղբյուր են դառնում աշխատանքի առումով կամ չգիտեմ, այսօր շատ են նաև հոգեբանների էջերը, որոնք հարց ու պատասխան Այստեղ մի հատ վիդեո կա, բան հոգեբանների էջերը։ Ուղղակի պետքա լինել մի քիչ ավելի կրթված, որ կարողանաս ինֆորմացիան էլ տարանջատես, որն է լավ, որը վատ, որն է քեզ պետք, որը չէ։ Իսկ կներես, բայց երեխեքը բան եւ այլն, իրանք այդքան կրթված են, որ տարանջատեն այդ ինֆորմացիան։ Այդ երեխեքը հիմնականում չէ եւ արդեն մի տարիքային խումբ կա դրանից բարձրերը կոնկրետ այդ համացանցային կրթություն ճակերտների մեջ նաև չունեն, որ տենց խառը էջերի եւ այլն հետևում են ու ինչ ասես կարծում են ու նայում են։ Մի շատ չէ, մի 7-8 տարի առաջ հին բարի Facebook-ում գոնե դրական ատմոսֆերա էր տիրում, մթնոլորտ էր տիրում դրական։ Ես չէի տեսնում տարական գրագիտություն չունեցող մարդկանց դարակազմիկ բաները, կարծիքները, որ իրանք, եթե ես ունենայի այդ հնարավորությունը որոշում կայացնելու, անգամ եթե դեր սոցցանցերը փակել դժվար չի, բայց ես անպայման կանջատեի այդ լայվի կոճակը։ Չես պատկերացնում, որտեվ ում խելքին ինչ փչի ու մարդիկ նայում են այդ ամենասարսափելին է դա, որ նայում են երևի թե ում խելքին ինչ փչի որոշումը մի հատ գնացի տուն մի հատ հաց ուտեմ, ես եմ այդ լայվ ան, ինչ որ ես լուրջ չեմ հասկանում, այդ ամեն ինչը իմ համար սարսափելի է։ Այդ ցանցերի ալգորիթմը շատ լավ աշխատում է ու լիքը բան ձեր ասածներից կարող է ես ուղակի տեսածել չլինեմ, որովհետև բերում է այն, ինչ ես սովորաբար նայում եմ։ Իմ հետաքրքրությունների շրջանակը, այսինքն վիդեոն, որ մի քիչ նայում ես եւ այլն, քո էջը լցվում է նրանով, ինչու քո հետաքրքրությունների շրջանակում է։ Ինձ հաճախ ընկերներիցս վիդեոներ են ուղարկում ծիծաղելի եւ այլն բան, ու ես հասկանում եմ, որ իմը ու իրանցը իրարից շատ տարբեր է։ Շատ տարբեր է։ Ես այդ վատ բառապաշարով եւ այլն կամ վատ տեղեկատվություններով ես մի ժամանակ լրիվ քաղաքական նորություններն էի մոտիցս փակել, որովհետեւ հա, այդին վրա վատ ազդեցություններ ունենում։ Հիմա որ պահի տակ մի բան եմ ուզում գտնեմ, արդեն ես չեմ կարողանում գտնել։ Վատ ազդեցությունների մասով ես էլ եմ համաձայն, բայց որ ոչ մի դրական կողմ չունի,
էդ էլ մի բան չի։ Բայց ես ուզում եմ որ այդ սոցցանցերը Ես հարց ունեմ։ Տարբեր են էլի համացանցից։ Ես համացանցին չեմ դեմ։ Սոցցանցերի նկատմամբ այդ ատելությունը։ Այս վերջերս դուք ձեր մեջ մի նոր տաղանդ եք բացահայտել տարբեր ուտեստներ պատրաստելու ու ցույց եք տալիս մեզ սթորիների տարբերակով, հա, վատ էր, որ մարդիկ ձեզ այդ կողմից էլ էին տեսնում։ Ինչու՞։ Որտեվ կինս երեխեքիս հետ գնացել էր Լատվիա, հանգստանալու։ Պատրաստել, ոչ թե ցուցադրել։ Ես հոգնեցի ինչ որ տենց արագ բաներ անելուց, ինչ որ YouTube-ում ինչ որ մի հատ բան գտա, ալիք գտա, որտեղ պատրաստում էին, պատրաստեցի, այդքան բան անց չի որ Բայց լավ չէր որ ձեզ այդ կողմից էլ։ Լավ էր որ ես ինձ կերակրում էի գոնե նորմալ։ Որտեվ հետո դրանից էլ լավ է կորավ, բայց ասում եմ դա սոցցանցը չի, դա համացանցն է։ Չէ, այդ Facebook-ում էի հրապարակում, այդ սոցցանցը։ Հիմա մի բանից չի որ ես առանց մեղքերի եմ, ես էլ եմ ինչ որ ասում եմ, հիմնականում օգտագործում եմ որպես գործիք ինֆորմացիա տարածելու համար։ Ինչ որպես ընդունենք, ոնց եք տարբերակում այդ որոնք եք հստակ համարում, որ չգիտեմ, Facebook-ի հետ էլ ինչն եք դնում, YouTube-ը մտնում է այդ շարքում, հա։ YouTube-ը ավելի քիչ, քան Facebook-ն, Instagram-ն ու TikTok-ը, Telegram-ը ավելի քիչ, որովհետև գոնե Telegram-ում ես կարող եմ հստակ ընտրեմ ում էջեր եմ բաժանորդագրվեմ, որ ինֆորմացիան է ինձ հետաքրքրում։ Բայց ես ասում եմ էլի, հələ մի հատ ուրիշ տեսանկյունից նայ, ինչքան ժամանակ ենք մենք ծախսում այդ հիմարությունների վրա, ի վերջո ինչ ուզում ես ասա, դու հաստատ օրվա ընթացքում այդ ժամանակիդ մի մասն էլ հիմարություններ ես նայում, աչքի տակ, թեկուտ, կամ այդ քոցի ասած բան, հումորային բաները։ Որն է հումոր, գրեհկությունը։ Ես առանձնապես հումորային շատ բաներ այս պահի դրությամբ իմեջում չէ, կարա լինի օրինակ նորաձևության հետ կապված ինչ-որ բաներ, գրքերի, հոգեբանության ու այդ տիպի թեմաներ են։ Որ արի հոգեբանության, հա, այսինքն հիմա մեկ հայտնում ինչ-որ բան, աստղաբաններ կամ բան, որ Չէ, աստղաբանները չեմ հետևում, հոգեբանների իրանց հետևորդներն ունեն։ Հոգեբանները, ախր այնքան դու ինչ գիտես ով այն, շարլատաններ են մեծ մասը ինձ թվում է։ Դե իմ տարիքում 30-ում արդեն կարելի է, չէ, գոնե մի քիչ։ Լավ, արի հենց դուրս գանք։ Իմ տարիքում ընդհանրապես եթե ես հոգեբանի կարիք ունենամ, ես Facebook-ով չեմ նայ կամ Instagram-ով, թե ինչ որ մեկը ում չեմ էլ ճանաչում, չգիտեմ էլ ինքը ով է ու ինչ որ մեկը մյուսին չի խանգարում գնալ հոգեբանի մոտ ու օրինակ ինչ որ հոգեբանական պարտադիր չի, որ լրիվ համաձայնել լինեք այդ մարդու կարծիքի հետ, բայց դուք պետք է չէ ինչ որ տարբեր հոգեբանների լսեք, որ հասկանաք, օրինակ ում մոտ կգնայեք դուք, ոնց եք ընտրելու այդ պիտի չէ մի քանի ժամանակին ոնց էինք ընտրում ժամանակին եւ որ չկար էս ամեն ինչը լավ հոգեբանից բացի ժամանակին որ էս ամենի ոնց էինք ապրում շատ ավելի հանգիստ տրամաբանությամբ բոլորը ասում են որ ինքնասպանություններն են շատացել բաժանություններն են շատացել բան իսկ կարող ուղղակի բայց կարող է նաեւ մենք այն ժամանակ չկար էս տեղեկատվական հոսքը լիքը բան չէինք իմանում այդ էլ կա բայց այդ տենց չի որ էս ամեն ինչը այսքան շատ էր վստահաբար եթե վիճակագրությունը նայես ամուսնալուծություններն են շատացել երեխեքի չգիտեմ սոցցանցերի միջոցով չգիտեմ նույն այդ սոցցանցերի միջոցով երեխեքին հազար տեսակ քարոզարում են, չեմ ասում կոնկրետ ինֆորմացիա է տրվում, ակնհայտ է, չէ, որ ինչ որ սոցցանցեր են օգտագործում, ինչ որ թմրանյութեր տարածելու եւ այլնի վերաբերյալ։ Այդ սոցցանցերը վերահսկող ծնողների կողմից վերահսկող ծրագիր էլ կա։ Չի կարա ծնողը երեխու ոչ չի կա անհնար է, ես վստահ եմ որ անհնար է այդ վերահսկել։ Չէ, կոնկրետ ոնց ծրագրեր կան, որոնցով դու կարողանում ես հստակ տեսնել քո երեխեն, նախ տալիս է սահմանափակումներ, ինչ թեմաներով չպիտի գան իր մոտ ինչ որ բաներ, վիդեոներ, տեղեկատվություն եւ այլն, ուղղակի կարծում եմ 15-16 տարեկանը այդ անջատելու ձևն էլ կգտնի ամեն դեպքում։ Բայց կան այդ ծրագրերը, որ կարելի է օգտագործել նաեւ այդ Գիտես, եթե ես պիտի անընդհատ մտածեմ ինչ ձևով երեխուս հսկեմ, որ ինքը սխալ բան չնայի, չկարդա, չլսի, նա երեխեքի հետ ենք աշխատում, այնքան դեպքեր եմ հանդիպում, մեկ-մեկ նման բաներ եմ տեսնում, ես այս տարիքում զարմանում եմ, զայրանում եմ անգամ երեխեքի, չգիտեմ, արած, տարածած, նկարահանած ինչ-որ բաների վերաբերյալ։ Եվ վերջապես ես նորից եմ ասում, այսօր
յուրաքանչյուր մարդ իրան իրավունք է վերապահում կարծիք հայտնելու։ Այդ առումով հա։ Կա ունենց կարծիք, որի հետ, այսինքն, որը կարող է, չգիտեմ, գիտես, իսկ ով ասաց, որ ինքը իրավունքն ունի այդ հանրայնացնելու իր հիմարությունները, ժամանակին ինչի դա չէր արվում, ոչ թե ասում եմ 80-ականների մասին, ասում եմ 10 տարի առաջ։ Երևի ամեն մարդ հասկանում էր, որ ինքը չունի այդ կրթական ցենզը կամ այդ այն հեղինակությունը, որ իր կարծիքն ասի եւ այտենց ակնհայտ մարդկանց մատուցի որպես 100% սոցցանցերում եղած տարբեր ցանցերում եղած մարդկանց մակարդակային տարբերություններ կար։ Այն ժամանակ Одноклассники sense ինչ որ նենց տեղեր, որ շատերը խուսափում էին գրանցվել, որովհետև մի քիչ ուրիշ ձև էր, Facebook-ում ավելի ինտելեկտուալ մարդիկ էին ժամանակին եւ այլն, դե հիմա Одноклассники ժողովուրդը տեղափոխվել է հիմնականում Facebook-ա եկել։ Առանձին երկրն է, փաստորեն կարելի է այնտեղ գաղթել են Facebook, բայց ինձ թվում է ավելի շատ է TikTok, ախր մենք մեր անձնական կյանքում էլ չէ, լիքը ժամանակ հասարակության բոլոր շերտերի հետ չենք շփվում։ Մենք ենք, չէ՞, մեր շրջապատը ընտրում ու իմ այդ շրջանակը ես եմ ընտրում մեծ հաշվով։ Ու նույնը նաև համացանցային տիրույթում, այսինքն քո անձնական էջի վրա մեկը դու ես ընտրում քո այդ շփումների շրջանակը։ Դու նկատել ես, որ մենք իրար հետ ոչ միայն ռեալ sense դեմարդեմ չենք շփվում, անգամ հեռախոսով իրար հետ չէ։ Ես իմ քրոջ աղբոր եմ, այսինքն ինչը նորմալ է, եթե կարելի է մի հատ զանգ տալ օրը 2 րոպե հետը խոսալ հարցնել ինքնազգալ ոնց են ու ոնց չեն ինչ նորություններ կա, դու այդ ամեն ինչը պետք է գրես, էլի, դե գրեցի, էլի, կամ ինչ որ ձայնային բաներ են ուղարկում ու տենց համարում ենք շփվեցինք, ջերմ ընտանեկան մթնոլորտում, հա, էլ չեմ ասում, որ ընտանեկան չաթեր կան, որտեղ գրում են մարդիկ երևի։ Ես չկամ այդպես բաների մեջ։ Մենք էլ ունենք ընտանեկան չաթ, դե մեր ընտանիքի կեսը դրսում ապրում։ Ինչ դրսում ապրելը հələ ինչ որտեղ հասկանալի է։ Որովհետև այդ ինչ որ մի քիչ ինքը կարոտի զգացողություն, հերավորություն եւ այլն, մի քիչ կոտրում է ամեն դեպքում, շփումը ավելի ռեալ է դարձնում։ Բայց իմիջելուց այդ ընտանեկան նույն չաթերը ունենալը եւ այլն իմ համար ինքը լավ բան է։ Մի բան ասեմ, սովորական մարդու բանը որ բացես, հեռախոսը, ասենք եթե մամա է, հա, մի հատ երեխեքի դպրոցի խումբը կա, մի հատ ծնողների խումբը կա, մի հատ գործի տեղինը կա, սենց անընդհատ ու դու հասկանում ես, որ այս ամեն ինչը բերում է այդ ամբողջ ժամանակը, որ դուք ծախսում եք այդ բոլոր տեղերում լինելով, պատասխանելով, հետևելով, մի հատ էլ երեխեքին հետևելով, որ հանկարծ սխալ տեղեր չմտնեն, դուք կարայիք ուղղակի գնայիք մի ժամով քաղաքից դուրս։ Բայց ոչ մեկ այդ չի անում։ Բայց դրա մյուս կողմը կա։ Այսինքն ոչ մեկ չէ, շատերը չեն անում։ Դրա մյուս կողմը կա, ես էլ այդքան խմբերի եմ դասավանդում, իրանց հետ իմ շփումը նաև պահում եմ այդպես, որովհետև ես իրանց համար յուրաքանչյուր ժամի հասանելի եմ ու իրանք ինչ որ բան որ գրեն, հարցնեն եւ այլն, ես իրանց պատասխանում եմ համ գրելով, համ ձայնայիններով ու նույն ծնողների, հա, առումով երեխեքի բացակայությունների հետ կապված էլ կամ ինչ որ բան ասելու կամ ընդհանուր ասելու Ես քեզ մի հարց տամ, կներես, մի հարց տամ։ Դու գրելով կարող ես, այսինքն վստահել, որ քո էմոցիաները, քո մտածածը դիմացինը հասկանում է։ Այնքան է եղել, որ գրել ես ինչ-որ մի բան։ Շատ լավ տոնայնությամբ գրել եմ, ուղղակի ես շատ իմ խոսքը շատ ուղիղ է, բայց լավ տոնայնությամբ եմ գրել, մի քիչ ուրիշ ձև կարող է դիմացինը հասկանալ։ Ծնողների հետ այդ հանդիպումը, անմիջական հանդիպումը, իրանք չեն էլ ցանկանում, էլ ժամանակ էլ չունեն, ասում են գրեք էլի։ Չեն էլ գալիս մի հատ հանդիպեն, տեսնեն իրանց երեխեքը ինչով են զբաղված։ Հետո երբ որ փաստի առաջ են կանգնում, ասում են, բա ինչի՞ մի հատ չէ, եկել ես որ ասենք։ Այս վերջերս իմ կուրսի երեխեքից մեկի papan առավոտ եկել էր, չենք կանչել, ինք ուղղակի եկել էր հետաքրքրվելու եւ ես զարմացել էի։ Վայ, տես, երևի այդ մարդը չկա սոցցանցերում, վստահ եմ դրա համար էլ եկել է։ Իրոք զարմացել էի ու ասում շնորհակալություն կփոխանցես իրան իմ կողմից։ Ինչ էի սկզբում ասում, հարստական բանականություն, ChatGPT։ Հա։ Ես ինչ վախենալու բան է։ ChatGPT-ն, արհեստական բանականությունը։ Արհեստական բանականությունը։ Ախր մենք գրականություն կարդացած մարդիկ ենք։ Եվ որ 1984-ը կարդում ես, դու շատ լավ պատկերացում ունես արդեն, որ գալու է այդ ժամանակաշրջանը։ Իհարկե մենք գիտենք այդ վեպը ինչի մասին է ու որ ժամանակի մասին է, բայց մեկը ինքը մեզ բերում է դեպի այս ժամանակները։ Մի հատ բան ասեմ, նոր էլ, քանի չեմ մոռացել, Չարենցի երկիր Նայիրիում արդեն համացանցի գաղափարը կա։
ու ինքը այդ ցանց բառը, կենտրոնաուղեղասարդը ու ցանցը, որը կառավարվում է նկուղից եւ այլն կամ ինչ որ X տեղից, այդ ցանցի գաղափարը չարենց անգամ դեռևս տալիս է, որ մենք մի օր կառավարվելու ենք այդ ցանցի միջոցով, որ կառավարվում ենք, այդ հաստատ է, որ լիքը վատ բան մեր կյանքում եղան հենց այդ ցանցի օգնությամբ, շնորհիվ կամ պատճառով, այդ էլ է փաստ, բայց ես մտածում եմ, որ ինչ որ զտել լավ բաներ դրա մեջից կարելի է գտնել։ Չես կարող, դու գիտես ով պետք է զտի, ով որ դրա տերն է, ով որ կարգավորումներն անում է։ Իսկ ես վստահ եմ, որ իրանք հատուկ են կարգավորումներն, նպատակը հենց այն է, այդ չի նպատակը։ Լավը դրական բաները կարևոր, չգիտեմ, կրթական բաները կամ մշակութային տեղադրելը։ Այլապես թող այնց կազմվել, որ այդ ամեն ինչը չլիներ։ Հա, ու չկարծես, այնպես տպավորություն չստեղծվի, որ ես դեմ եմ ինչ որ բանի ժամանակակից գիտության զարգացմանը, բայց ես հիմա 1000 Օրուելից խոսեցիր, ամենա իմ սիրելի ժանրն է հիմա անտիուտոպիան։ Իդեպ, երբ որ Օրուելից խոսում ենք, ինքը գրել է 1944-48 թվականին, Իրանից շատ ավելի վաղ Զայմերձինը գրել է մենք, շատ ավելի վաղ գրել է, Պլատոնովը գրել է Կատլավանը, բայց ես կարծում եմ, որ թերևս ու ավելի վաղ, Օրուելից ավելի վաղ, 36 թվականին կարծեմ, Կարել Չապեկը գրել է Պատերազմ սալամանդրների դեմ, այդ գիրքը, որ այդ անտիուտոպիան լրիվ այդ քոարեստական բանականության բացահայտումն է։ Եթե երկու բառով ասեմ, հետևյալն է՝ բարի նպատակներով, շատ բարի մարդիկ բան են անում, ներգրավում են իրենց կյանքում սալամանդրներ, ովքեր գրեթե սկսում են նաև խոսել, արհեստական բանականության նման կրկնում են մարդկանց ասածները, թերթեր են կարդում եւ օգնում են մարդկանց աշխատանքի մեջ։ Շատերը սկսում են բազմացնում են դրանց ու բազմանում են ձևադրմամբ, բազմացնում են։ Իհարկե ինքը այնտեղ նաև նացիստական բան այդ գաղափարը Չապեկը 36 թվականին հասկացել է ինչ ալնելու Չեխոսլովակիայի հետ կամ աշխարհի հետ։ Բայց ի՞նչն է արծը լավ նպատակով այդ կենթանիներին հարմարեցնում են, ինտեգրում են, գալիս է մի պահ, որ այդ կենթանիները այլևս բնակության իրենց այդ տարածքը չի հերիքում եւ իրանք սկսում են արդեն գրավել մարդկանց զբաղեցած տարածքները, մայրցամաքներ եւ այլն պայթացնելով, ստեղծելով փոքր կղզիներ, որտեղ իրանք կարողանան ջրի մեջ ապրել։ Եվ այս արհեստական բանականությունը, ես էլ ասեմ, գալու է օրը, որ իրանք են մեզ կառավարելու, ոնց որ սալամանդրները սկսեցին կառավարել մարդկությանը։ Ու ժամանակին գրված է ցավոք սրտի Վոնենգուտի գրած նաև բան, չգիտեմ, շատ անտիուտոպիստներ կան, այդ գրածները ցավոք սրտի իրականություն են դառնում։ Եվ իմ համար սարսափելի է այդ արհեստական բանականությունը, որովհետև ես վստահ եմ, որ մի օր արհեստական բանականությունը գրավելու է ամեն ինչ ու կառավարելու է ժամանակ շարադրություններ եւ այլն հենց իր միջոցով էլ փորձում են էլի եւ գրեն չմտածեն հələ այդ ամենամեծ բան ամենափոքր բանն բայց ասենց մի հատ բան կա չէ ախր այդ համարյա ամեն ինչ էս աշխարհում որ գալիս է ինքը լավ նպատակով է գալիս գուցե մենք ենք այդ վատը դարձնում ժամանակի ընթացքում մեզ տենց են էլի կուտ տալիս որ լավ նպատակով ինչ որ բան է գալիս վերջում ինքը դառնում է ինչ շատ վատ բան է դառնում բայց ով էլ ինչ խոսում է կամ ինչ էլ գալիս է վել մարդիկ լավ նպատակով են անում վատ նպատակով չեն Չապեկը դες 36 թվականից զգուշացնում էր բայց մարդկությունը ամեն ինչ անում է ես վստահ եմ որ դրանք լավ նպատակով չեն էլ արվում ի սկզբանե հենց մտածում են չէ բայց լավ նպատակով ի սկզբանե ես համոզված եմ որ այդ արվում է մարդկանց ուղեղները մտքերը մանիպուլացնելու եւ իրանց ուզած ուղղությամբ տանելու համար այդ նույն տրամաբանությամբ շատ դարեր առաջ սոփեստները դրական իմաստով էին, հա, ներկայացվում մարդկանց, իրանք սովորեցնում էին խոսքի արվեստ եւ այդպես բաներ, հետո ժամանակի սովորեցնում էին, բայց չէին անում քո փոխարեն։ Հա, բայց հետո ինքը հիմա արդեն բացասական իմաստ ունի, որովհետեւ մարդիկ խոսքի արվեստը սովորելով սկսեցին նաեւ խաբել այսինքն խոսքի միջոցով խաբել են։ Այն ինչ գայս է դրականով, ի վերջո մարդը գուցե մարդն է բացասական սարքում այդ ամեն ինչը։ Գիտես, այնքան ենք
Աստծուց, եկեղեցուց եւ այլն։ Ի վերջո ես ոչ թե մարդիկ կան, ես նորմալ աթեիստներ կան եւ այլն, բան չունեմ ասելու, բայց այդ մի գաղափարախոսությունն է, որը ինչ որտեղ քեզ ինչ որ հետ է պահում բաներից, վատ գործողություններից, չգիտեմ, չասեմ, մեղքերից, բայց այս ամեն մենք արդեն հասել ենք այն մակարդակի, որ մենք լուրջ դեմքով, ասենք Facebook-յան օգտատերեր կարան քննարկեն arczepiskopos-ի խոսք ու վարք, լուրջ եմ ասում, չկան էլ սահմաններ, բոլոր սահմանները անցել են շուրջ։ Դրա մեջ մի հատ լավ բան կա այնքանով, որ ես շատ փոքր ժամանակվանից ինձ հայրն ասել մարդ եմ համարել ու մեր ժողովրդին էլ ես հիմա որ մեծացել եմ, էլ չեմ ընդունում, որ մեզ այդպես վարդագույն ակնոցներով են ներկայացել, որ մեր ժողովուրդը մի աստվածային մենք մի, չգիտեմ, դա մեր ժողովրդի մասին մի ասա, բոլոր ժողովուրդների մեջ կան մի քիչ այդ պաթոսով էին ներկայացնում, որ մենք բոլոր ժողովուրդներով տարբերվում ենք եւ կարող ենք այս աշխարհում ոչ մի բան չանել, բայց գոյություն ունենալ այս աշխարհի, տենց էին մեզ մեծացնում։ Մի հատ օրինակ լավա վատա չգիտեմ, բայց լիքը ժամանակ այդ վարդագույն ակնոցները հենց սոցցանցերը հայցին, երբ որ ես իրոք այս ժողովրդի տարբեր շերտերը տեսա։ Ուրիշ տարբերակ չունեի, չէ՞ տեսնելու, թե Ինչի՞ չունեի։ Ոնց էի տեսնելու։ Հասարակության մեջ չէիր տեսնում դու։ Շփվում ես ամենտեղ գնում ես։ Չէ, դե դա եմ ասում, ես իմ շրջանակը շատ նեղ եմ դարձել արդեն երկար ժամանակ։ Տրանսպորտում շփվում ես, գործի բերումով շփվում ես։ Տրանսպորտը չէ, ու այդ մարդկանց պատճառով։ Հետո տեսանք, որ չգիտեմ, 10 տարի ամեն օր եթեր գնացող մի հաղորդում կար, որտեղ մեր ժողովրդի բոլոր շերտերը տեսանք, հետո այդ տեղափոխվեց նաև համացանց։ Եթե դու այդ քո ասած հաղորդման մեջ ես չեմ նայել երբեք հիմա ինչ որ հատվածներից կարող աբսուրդի հասնող, այդ էր մեր ժողովրդի դեմքը, որը ցույց էր տալիս։ Այդ հաղորդման նպատակը որն է։ Ժողովրդի դեմքը չի, բայց որ կան իրանք ու մեր բարեբախտաբար փակվել է։ Հա, այսինքն այդ մարդիկ կան, չէ, իրական գոյություն ունեցող մարդիկ։ Լավ, դու ախր ամբողջ հարցը այն է, որ դու բերում ես ամենավատագույն օրինակները եւ հանրայնացնում ամենավատակ բոլոր ես վստահ եմ, որ բոլոր ժողովուրդների մեջ նույն խնդիրներն են ու կապ չունի դու եվրոպացի ես, արևելքից ես, հյուսիսից ես, թե արևմուտքից ես։ Բոլոր ժողովուրդների մեջ էլ կան ամբողջ հարցն է, թե ժողովուրդների էլիտաները ինչ են անում։ Եթե էլիտաները, իսկ իդեպ էլիտա ես նկատի ունեմ մտավորականություն, կրթության մարդիկ, եկեղեցու մարդիկ, քաղաքական էլիտաներ, ինչ եք տալիս դուք հասարակությանը։ Ինչ որ տալիս եք, ես էլ դուք տեսնում եք։ Եթե ժողովուրդը, այն ժողովուրդը, որը ժամանակին համարում էր, որ ես այն չունեմ, ես այն կրթությունը, որ իմ կարծիքն ասեմ, անհարմար է, որովհետև ես շատ բան չգիտեմ։ Այսօր երբ որ տեսնում է այս իրականությունը համացանցում, չգիտեմ եւ այլն, ասում եմ մի րոպե, ես մարդուց ոչ մի բանով չեմ տարբերվում, ես պակաս խելացի չեմ, խեղճ տաքսիստների անունն է դուս եկել, որ այդ մարդիկ իբր թե ամեն ինչից խոսում են, ամեն ինչ գիտեն, տնային տնտեսուհիները խոսում են, բոլորը խոսում են, բոլորն իրենց լայվի կոճակը միացնում են ու սկսում են խոսել։ Հա, ես ինչքան գիտես, ես ասենք այդ նույն Facebook-ում մի 4500 ընկեր ունեմ, որոնց մեծ մասը ուսանող են, բայց երևի մի 30000 բլոկ արած օգտատեր կա, որ բլոկել եմ, որ հանգարց դրանց չհայտնվեն որևէ ձևով իմեջում կամ որևէ նյութի տակ մեկնաբանությունը ես իրան չտեսնեմ։ Դրա համար չգիտեմ, ես նորից եմ ասում, ես կարող եմ թող ինձ համարեն վատատես, բայց ես կարծում եմ լուծման ինչ որ տարբերակը ձեր։ Ինչ անի ժամով սարքել։ Ես ողջունում եմ բոլոր այն երկրներին, որտեղ կան որոշակի սահմանափակումներ օրենքով եւ ես չգիտեմ, եթե կան երկրներ, որտեղ ընդհանրապես արգելափակված են սոցիալական ցանցերը, ես կուզեի ապրեի այդ երկրում։ Բոլոր։ Հա, բոլոր։ Եսի։ Հա, բոլոր բանը։ Իսկ եթե օրինակ լիներ sense ինչ որ տեղ լիներ կամ չգիտեմ, sense քննարկեին մարդուն, ուսումնասիրեին մարդուն եւ այլն, ու ինքը թույլտվություն ստանար լինել սոցցանցում կամ չէ։ Չէր լինի տենց գոնե։ Մի հատ էլ առանձին մինիստրություն ստեղծեին, որ սոցցանցեր թույլ տան։ Գրաքննության նման մի բան էլի։ Գիտես, գրաքննությունը հիմա ես 50-անց մարդ եմ, ժամանակին խորհրդային տարիներին ես մտածում էի այս գրաքննությունն էս ինչ վատ բան է, ես լսում էի Թաքուն Ազատություն ռադիոկայան գիշերները 8-րդ դասարան էի, 10-ամյա կրթությամբ 8-րդ դասարան էլի, ու բաներ, հիմա ասենք Միացյալ Նահանգների նոր նախագահ փակեց Ազատություն ռադիոկայանը,
գործիքներ էին դրանք ընդհանրապես։ Իսկ այն ժամանակ ես ողջավորված չեմ ասում գրաքննություն, որովհետև այս նույն այն հեղինակներին, որ ես բերում էի, օրինակ Կատլավանը 30-ական թվականներին է գրվել, բայց տպագրվել է 69-ին։ Էդ էլ մի բան չի։ Բայց այդ հիմա որ դու ասում այդ շատ վատ բանի մեջ լավ բան էլ ա եղել, էլի։ Հա ինչ որտեղ երևի թե հա, որովհետև եւ վերջապես մի բան գոյություն ունի, ասում են որ մարդկությունը իր լավագույն տարիները ապրել է 70-ական թվականներին, ոչ միայն խորհրդային երկրում, այլ ամբողջ աշխարհում 70-ականներ, այ դրանք եղել են այն ժամանակ, տատս ողորմի իրան ասում էր բանը, երբ որ հարցնում էի, արդեն երբ որ ես էլ մի քիչ մեծ էի 80-ականների վերջում, ասում էր, բանը, կոմունիզմը եկավ գնաց, ինքը Պոլսահայի 3-րդ դասարանն ավարտած կիներ, էլի եմ ասել, այս ձևաչափում։ Ասում էր կոմունիզմն եկավ գնաց, չի մա մենք չհասկացանք, որ եկել գնացել։ Հիմա կոմունիստական գաղափարախոսության ու սովետական միության գովքը չեմ անում, բայց ուզում եմ ասեմ, չնայած լիքը դրական բաներ կար այդ երկրում։ Բայց ուզում եմ ասեմ, բա ո՞նց էինք ապրում, չկար այդ ցանցեր եւ այլն, չէինք ապրում, շատ ավելի եւ ֆիզիկապես էինք ավելի առողջ եւ հոգեպես էինք առողջ, որ այդքան չէինք հոգեբանների կարիք, բուլինգների չէինք ենթարկվում ստրեսների եւ այլն, եւ շատ ավելի հայրենասեր էինք։ Նույն ենթարկում են, ուղղակի չէին խորանում այդքան։ Ես կարծում եմ, որ հիմա է այդ արհեստական այդ ամեն ինչ։ Այդ արտահայտությունները, որ ես լսում եմ ու օրինակները չգիտեմ։ Ես էլ է, որ ինքս մի քիչ զգում եմ, որ ես շատ եմ ժամանակ անցկացնում։ Այդ ինձ սկսում է նեղել, ես էլ եմ հոգեբանորեն սկսում ինձ ված գալ, որ ես ինչ որ անիմաստ բանով բաժանորդագրվի լսի իրանք ես կօգնի։ Ես կարամ ֆիզիկապես գնամ ու այդ ինձ չի, այսինքն մեկը մյուսին իմ պարագայում չի խանգարում։ Ես որ համացանցում ինչ որ մի տեղեկություն կամ բանանում եմ, այդ իմ մոտ տարբերություն չտա, ես իմ հաջորդ քայլը կարող լինի ֆիզիկապես գնալը։ Այդ մի քիչ տարիքից էլ է, պարոն Սանտրոսյան։ Հա, դե ես ծեր եմ ես գիտեմ։ Դե որտեվ ես դեռ կարողանում եմ համացանցը ու այդ սովորական կյանքը իրար հետ համատեղեմ։ Դուք երևի Ախր շուշ հարցն է նա դու կարողանում ես, ես կարողանում եմ ֆիլտրել, փակել, բայց խոսքը գնում է մենք մի հատ բանի մասին ենք խոսում մինչև նկարել սկսելը, որ մարդիկ իրանց ավելի դժբախտ են սկսել համարել հենց այդ սոցցանցերի, տեսանյութերի կամ սթորիների համար եւ այլն նայում են ինչ որ շատ երջանիկ զույգեր, Սրբուկն ասեց 101 վարդ, ոնց որ էլ արդեն հին ակտուալ չի, հիմա ավելի շատ ումփունջն ավելի մեծ մարտիության եւ այլն, ու այն մարդիկ ովքեր չեն ստացել կամ ավելի փոքրն են ստացել եւ սկսում են իրենց դժբախտ ու չգնահատված զգալ, բայց այդ փունջը ստանալուց հետո որևէ մեկը չգիտի թե ինչա կատարվում, հա, այդ աշխարհում իրանք մենակ այդ բլոգերների կամ մարդկանց ովքեր շատ են դրանով զբաղվում, ֆիլտրած բաներն են, լավ բաները մենակ։ Իսկ իմ մայրը երջանք անում էր, երբ որ ես մի փունջ ընդամենը ծնծաղիկ կամ մանուշակ էի նվիրում։